Մենք ծառ տնկելուց նայեք ինչ ենք անում։ Ստեղ այս խորության, հələ մատ մայր հողը բացի թող երևա, էլ ինչ կան։ Նայեք, այս խորության, նայեք, բորջուրից մոտ 50, 50-60 խորության քանդվել է։ Այս խառնուրդը ստացվում է, էսի մեկ անգամ ա խառնած, էսի երկու անգամ խառնած։ Ինչի է կարևոր, որ խառնուրդը շերտերով չլինի, իսկական խառնուրդ դառնա։ Հողը ընդհանուր դառնա գնձիկային, ավազով հարուստ, հումուսով հարուստ հողախառնուրդ։ Այս հենց փոսերը փորում ենք, ստեղ արդեն հողի շերտը լցնում ենք։ Ստե դեռ հələ չենք փորել։ Մայր հողը փորելու ենք, ստեղ էլ եղևնի ենք տնկելու։ Հիմա ցույց տամ ինչ ծառեր ենք տնկելու։ Ինչի եմ այս նյութը նկարում, որ մեզ, որ մեկ-մեկ զանգում եք, ասում, դուք ինչքանով եք ծառ տնկում կամ ինչ եք անում, մենք նախօրոք էս ենք ասում, եթե դու պրոֆեսիոնալ, իրական աշխատանքներ եք ուզում, նոր մեզ դիմեք, էս ծառերը տնկելու ենք։ Մեծ հատ տույա, մի հատ եղևնի։ Հիմա այս եղևնու համար առնվազը մետր ավել, այս բոյով, մի մարդաբոյ եղևնի է, սենց ասեմ, մետրից ավել տրամագծով մի 70-80 խորությամբ փոս ենք փորելու, որ տնկենք։ Սրանց համար էլ երեք հատ որ տնկվելու են նեղ ուղղանկյուն տեղ սարքած տեղը, ամբողջ հողը հանել ենք, լավ հողախառնուրդ ենք սարքում, նոր ծառը տնկում։ Սենց ա լինում մեր աշխատանքները։ Մենք ոչ մի բան ձևական կամ արագի մեջ, գլխարադի մեջ, շաբախտի, այնքան որ շփթփ մեկի գործը անենք, կիս հատ պրա թռնենք, իթանք էլ մյուսին անենք։ Ով ուզում ա իրականություն, դիմում ա մեզ, ով չի ուզում, թող մեզ չդիմի։